Սահմանադրական հանրաքվեն դիտարկած կազմակերպությունները պնդում են 2017-ին օրինական ընտրություններ անցկացնելու Սերժ Սարգսյանի խոստումները հավատ չեն ներշնչում։ Հիշեցնենք, անցած շաբաթ նախագահն իր ելույթում հայտարարեց, թե առաջիկա ընտրությունների օրինականությունը իր համար արդյունքներից ավելի կարևոր է։ Ընտրությունները պետք է լինեն օրինակելի։ Իհարկե, յուրաքանչյուր կուսակցություն, առավել ևս նրա ղեկավարը, շահագրգի ավելի շատ քվե ունենալ, բայց ինձ համար շատ ավելի կարևոր են ընտրությունների բնականոն ընթացքն ու օրինականությունը, քան դրանց արդյունքները։ Մինչդեռ Սահմանադրական հանրաքվեն դիտարկած Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախորհրդատու Հերիքնաս Տիգրանյանը հիշեցնում է, ընդամենը 2 ամիս առաջ ընտրախախտումները կատարվում էին համակարգված և նպատակն էլ մեկն էր՝ ամեն գնով անցկացնել սահմանադրական փոփոխությունները։ Բայց որովհետև այս ելույթին արդեն նախորդել է սահմանադրական փոփոխությունների հայտարարակ հանրաքվեն, ապա այդ հայտարարությունը դառնում են սին խոսքեր, դրանց նկատմամբ որևէ հավատ չեն կարող տածել, որովհետև խոսքի և գործի ակնհայտ անհամատեղություն կա։ Այսինքն այն ամենը, ինչ որ խոսվում էր նախագահի ելույթի մեջ, մենք տեսնում ենք դա ճիշտ հակառակ արտացոլում է իրական կյանքում։ Գյումրիի ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանն ով նույնպես հետևել է հանրաքվեի ընթացքին, ընդգծում է, Սերժ Սարգսյանն իր ելույթով իրականում խոստովանում է, մինչև որս որևէ ընտրություն ազատ և արդար չի եղել։ Ուշագրավ է, որ արդեն իրեն ոչ թե արդյունքներն են հետաքրքրում, այլ այն, որ դրանք պիտի օրինական անցնեն։ Էլ ավել անցնում էին, ինչ էր եղել, կեղծում էին տղեկը, լցոնում էին, քեզ նախագահ էին դարձնում, ուզածդ մարդկանց ազգային ժողովի պատգամավոր էին ուղարկում։ Ինչ պատահեց, որ որոշեցիր հանկարծ օրինական դարձնել այդ ընտրությունները։ Իսկ եթե համարում է, որ նախկինում էլ են օրինական եղել, ինչ կարիք կար հայտարարել հիմա այդ մասին։ Տեքստեր գրողը ըստ էության մատնում է իրեն։ Ազատ և արդար ընտրությունների կարևորության մասին խոսելուց բացի Սերժ Սարգսյանը մեկ այլ ուշագրավ հայտարարություն արեց, ընդգծելով, թե հաջորդ խորհրդարանում որևէ կուսակցության տեղը երաշխավորված չէ։ Ուզում եմ շեշտել նաև, որ ապագա խորհրդարանում որևէ կուսակցության կամ անհատի տեղը այսօր երաշխավորված չէ։ Թող ոչ մեկը հույս չունենա, որ առաջկա խորհրդարանական ընտրություններում լինելու են հեշտ հաղթանակներ։ Փորձագետները Սերժ Սարգսյանի այս խոսքերը դիտարկում են որպես նախապես տրված խոստումներից և պայմանավորվածություններից հրաժարվելու հայտարարություն։ Երևի մարդկանց, ում ժամանակին կամ քաղաքական ուժերին հույսեր են ներշնչել կամ խոստումներ տվել, հիմա ուղղակի խոստումներից հրաժարվելու ժամանակն է եկել։ Տպավորություն կա, որ ինչ-ինչ մարդկանց սին խոստումներ են տվել ժամանակին, բազարներ են արել երևի, հիմա կոտրում է այդ բազարները, այս տեսակ մտքերի է հանգեցնում այս պրիմիտիվիստական միտքը։ Իսկապես ուրիշ բան չկա ասելու, ինչ ես բացադրում, կամ եթե ինչ-որ մեկը եկել քեզնից պատգամավորական մանդատ է ուզել, կաբինետում իրան ասա չեմ տալիս, էլի ապեր երաշխավորված չէ։ Կուսակցություններին կամ օլիգարխներին կամ քվազի օլիգարխներին հրապարակավ ինչ-որ հաթաթա ես տալիս, գուցե քներն ես թանկացնում, մտածել ես այդ մասին Սերժ Սարգսյան, ինձ թվում է, որ իսկապես երևի կինը խփում, որտեղ տեղերը սահմանափակվել են։ Առաջիկա ընտրությունների մասին խոսելիս Սերժ Սարգսյանը մեկ այլ հայտարարություն էլ արեց, հորդորելով կուսակցություններին մոռանալ ժամանակից շուտ ընտրաշավ սկսելու գայթակղությունը։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախորհրդատու Հերիքնաս Տիգրանյանի փոխանցմամբ Սերժ Սարգսյանն այս հայտարարությամբ օրենք է խախտում։ Բայց ամեն կուսակցություն ինքն է որոշում, երբ սկսել քարոշչությունը, երբ իր մասին տեղեկատվություն տարածել հանրության մեջ։ Դա չպիտի լինի մի ղեկավարվող կենտրոնի կողմից, ես հիմա իմ մասին քարոզեմ, իմ ընտրազանգվածը սկսեմ հավաքագրել, թե սպասեմ, երբ որ համակարգող կենտրոնը կտա հրահանգ և ես կսկսեմ հիշեցնել իմ մասին, որ ես կամ որպես կուսակցություն։ Օրենքի չի բխում ամեն։ Միանշանակ ոչ, օրենքում գրված է բոլորովին այլ բան, նախագահ հորդորում է անել այլ գործողություններ, ցուցաբերել զսպվածություն, այսինքն քաղաքական ինչ-որ սահմանափակումներ։ Գնահատելով շուրջ 50 ժոպեանոց ելույթը, փորձագետները պնդում են, Սարգսյանն իրականում մեկ նպատակ էր հետապնդում։ Ես գոնե հասկացա այսպես, որ հանրապետական կուսակցությունը կա, նրա ղեկավարը կա, նա մտադրություն չունի որևէ կերպ թողնելու լծակները իշխող կուսակցության և ղեկավարելու այդ կուսակցությունը։ Մեսեջը մեկն էր, ես մնում եմ և շարունակում եմ մեր առաքելությունը։
Ես երկու բան կնշեի։ Մեկը ես տպավորություն ունեմ, որ ինքը փորձում է ջրել սահմանադրական հանրակրվեի կեղտը, որ սարսափելի հաստությամբ նստել է իր և իր ապարատի վրա։ Երկրորդը ինձ թվում է, որ հաթաթայի իմաստուն էր։ Ինչ որ համընդհանուր հայտարարություն հռչակագիր, որ չմտածեք, թե ես գնում եմ, պարոնայք, ես մնում եմ։